Ձախիր ինտելեկտուալ հեռուստախաղն է կեղամայ եթերում, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, բարի երեկո հարգելի տիկնայք և պարոնայք, բարի երեկո հարգելի գիտակներ։ Ես նշեմ, որ մենք պայքարում ենք ծխելու դեմ և այսօր թվող 8-րդ վերջին խաղն է, և այսօր ակումբի ամախողներն են երիտասարդներ, որ ներկայացնում են Մարտունի քաղաքը, բարի երեկո, բարի գալուստ, մի ծխիր ինտելեկտուալների ակումբ։ Բարի երեկո ձեզ։ Մենք ներկայացնում ենք Մարտունու Տիգրան Աբրահամյանի ավագ դպրոցը, մեր խմբի անդամներն են Նարեն Մանուկյան, ապագա բժիշկ, սիրում է կարդալ, Զորիկ Զոհրաբյան, սիրում է երգել, ապագա տնտեսագետ, Սարգիս Դավթյան, ապագա բժիշկ, սիրում է կարդալ, Դիանա Մահլամյան, նույնպես սիրում է կարդալ, ապագա իրավաբան, Տանոն Դավեյան, որը նույնպես սիրում է կարդալ, ապագա զինվորական, և ես Վիրաբ Զիրոյանս, որը նույնպես սիրում եմ շատ կարդալ, ապակա արևելագետ։ Շնորհակալություն, այս պահին մենք շնորհակալություն ենք հայտնում Մարտունու կանանց ամենքային խորհուրդ հասարակական կազմակերպությանը, որովհետև նրանց աջակցությամբ հնարավոր եղավ Մարտունիում կազմել խումբ։ Ինչ քայլեր եք անելու, որպեսզի ձեր նախաձեռնության մարդիկ հասկանան ծխելու վնասակարության մասին և թողնեն ծխելը։ Մենք փորձելու ենք քարոզել, որպեսզի մեր ժողովուրդը չծխի, փորձելու ենք մեր իմացած տեղեկություններով հասկացնենք հասարակությանը, որպեսզի թողնեն ծխելը և փորձելու ենք ցույց տալ ծխելու վնասակարությունը։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ մի ծխիր ինտելեկտուալ հեռուստախաղը եթեր էր արձակում Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից տրամադրված դրամաշնորի շրջանակներում, ծրագիրն իրականացվում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի, Գեղարեք կրթահամաշակութային հասարակական կազմակերպության և Քյավառ հեռուստաընկերության հետ միասին։ Իսկ այժմ, հարգելի գիտակներ, ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի ծխիր ինտելեկտուալների ակումբի խաղի կանոնները։ Եվ այսպես, հարգելի գիտակներ, սեղանի 12 սեկտորների վրա դրված են 12 հարցեր, որոնք բնականաբար վերաբերում են ծխելուն, ծխախոտի վնասակարությանը, ծխելու պատմությանը և Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, որը դարձյալ վերաբերում է ծխելուն և ծխախոտի սահմանափակումներին։ Հարգելի գիտակներ, դուք եք ընտրում հարցի համարը և հարցը հնչեցնելուց հետո ձեզ տրվում է 1 րոպե ժամանակ հարցի պատասխանը գտնելու համար։ Եթե դուք հարցը հնչեցնելուց հետո անմիջապես տալիս եք պատասխանը և այն ճիշտ է լինում, ապա ոչ միայն վաստակում եք միավորը, այլ նաև ունենում եք լրացուցիչ րոպե, որը կարող եք օգտագործել այլ հարցերի պատասխանները գտնելու ժամանակ։ Եթե դուք ճիշտ եք պատասխանում հարցին, ապա վաստակում եք 1 միավոր, հակառակ դեպքում միավորն անցնում է ակումբին։ Հարցի ճշտությունը որոշում է խաղավարը, նրա որոշումները քննարկման ենթակա չեն։ Հարց հնչեցնելուց հետո խաղավարը տալիս է քննարկման րոպեն սկսելու ազդանշան և 60 վայրկյան անց հնչում է քննարկումն ավարտված է ազդանշանը, սրանով դուք ավարտում եք ձեր քննարկումը և պետք է տաք որևէ պատասխան։ Խաղում ենք մինչև 6 միավոր աշխարհով, հաշիվը 0-0 է, ընտրում ենք հարցի համարը և այսպես հարց համար 10։ Եվ այսպես ընտրված է 10-րդ հարցը, ուշադրություն, հնչում է հարցը։ Ծխախոտի տարածմանը քիչ չեն նպաստել նաև բժիշկներն ու այն գնահատողները։ Նրանք մի շարք գրքեր են հրապարակել այդ հրաշք դեղամիջոցի մասին։ Արդյունքում 17-րդ դարում ծխախոտն այնքան հայտնի է դառնում, որ այն սկսում են գործածել որպես ինչ ժամանակ։ Իսկ 1518 թվականին էլ չինց հարկերը ստրեսն են հանգստացնում ու աստման պետ բուժող, բայց իրականում է տերակ առաջաց։ Ասես վերքի ոտոգրվել նյարդերը հանգստացնում, որպես նյարդերը հանգստացնում միջոց։ Եվ նյարդերը հանգստացնում միջոց։ Պատրաստենք։ Ծխախոտի տարածմանը քիչ չեն նպաստել նաև բժիշկներն ու այն գնահատողները։ Նրանք մի շարք գրքեր են հրապարակել այդ հրաշք դեղամիջոցի
մասին։ Արդյունքում 17-րդ դարում ծխախոտն այնքան հայտնի է դառնում, որ այն սկսում են գործածել որպես ինչ։ Մենք մտածում ենք, որ սկսում են օգտագործել որպես դեղամիջոց, ստրեսները հանգստացնելու միջոց, քանի որ եթե չենք սխալվում, Նիկոլաս Մադուրոսը, ով իսպանացի էր, նա հայտնի բժիշկ էր եւ գիրք է գրում, որտեղ նշվում է, որ ծխախոտը 36 հիվանդություններ կարող է բուժել, իսկ 1588 թվականին Ջեյմս Հարբոր անունով մեկը սկսեց տարածել, որ ծխախոտը կարող է բուժել այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են ասթման, բրոնխիտը, սակայն ինքը հետագայում մահացավ քաղցկեղից։ Շատ լավ, պատասխանը ընդունված է, իսկ այժմ ուշադրություն հնչում է ճիշտ պատասխանը։ 17-րդ դարում ծխախոտն այնքան հայտնի է դառնում, որ այն սկսում են գործածել որպես փող։ Պատասխանը փողն էր, եւ այսպես հաշիվը 1-0 է, մենք շարունակում ենք խաղը, ընդրում ենք հաջորդ հարցի համարը։ Հարց համար 3։ Ուշադրություն հնչում է հարցը։ 1826 թվականին գիտնականները քիմիական եղանակով ստացան այդ նյութը՝ մաքուր վիճակում, որ նյութի մասին է խոսքը, եւ այդ բացայտումից հետո ինչ փաստ հաստատվեց։ Ժամանակ։ Պատրաստենք հարցին պատասխանին Նարե Մանուկյանը։ 1826 թվականին գիտնականները քիմիական եղանակով ստանում են այդ նյութը մաքուր վիճակում, որ նյութի մասին է խոսքը, եւ այդ բացայտումից հետո ինչ փաստ հաստատվեց։ Պատասխանը Նիկոտին։ Պատասխանը ընդունված է, իսկ այժմ ուշադրություն, ես հնչեցնում եմ ճիշտ պատասխանը։ Խոսքը իհարկե նիկոտինի մասին էր, եւ դրա մաքուր վիճակում ստացումից հետո հաստատվել է, որ նիկոտինը թույն է։ Նարեն խմբին բերում է 1 միավոր, Աշիվան 1-1 է, խմբում տղաները ծխում են։ Ոչ, ծխախոտը ըստ իս անիմաստ փողի միջոց է, եթե նախ հաշվի չառնենք, թե ինչ վնասներ է պատճառում օրգանիզմին, անիմաստ վատնում ենք փողը։ Իսկ նաև գիտենք, որ ծխախոտը շատ վնասակար է առողջանը, առաջացնում է մի շարք քաղցկեղներ, կարող է առաջ քաշել մի շարք այլ հիվանդություններ, որոնք առաջին հասկանում են, թե ընդհանրապես կապ չունի ծխելու հետ։ Մենք շարունակում ենք խաղը, այսօր թվով 8-րդ վերջին խաղն է, ակումբի համախոհներն այսօր Մարտուն ու երիտասարդներն են, մենք շարունակում ենք խաղը եւ ընդրում ենք հաջորդ հարցի համարը։ Հարց համար 7։ Ուշադրություն, հնչում է հարցը։ Այդ պետությունը հանդիսանում է 300 միլիոն ծխողների հայրենիք, ովքեր տարեկան սպառում են մոտավորապես 1.7 տասնորդական տրիլիոն ծխախոտ կամ 3 միլիոն ծխախոտ 1 րոպեում։ Այդ պետությունում է բնակվում երկրի ընդհանուր բնակչության 20% և բոլոր ծխողների 25%, որ պետության մասին է խոսքը։ Ժամանակ։ Հարգելի գիտակներ, ժամանակը սպառվեց։ Այդ պետությունը հանդիսանում է 300 միլիոն ծխողների հայրենիք, ովքեր տարեկան սպառում են մոտավորապես 1.7 տասնորդական
տրիլիոն ծխախոտ կամ 3 միլիոն ծխախոտ 1 րոպեում։ Այդ պետությունում է բնակվում երկրի ընդհանուր բնակչության 20%-ը և բոլոր ծխողների 25%-ը, որ պետության մասին է խոսքը։ Մասին պատասխանի Զորիկ Զորհավյանը։ Զորիկ, մեր կարծիքով այդ պետությունը Չինաստանն է, որտեղ բնակվում է երկրի բնակչության 20%-ը և ծխողների 25%-ը, բայց իդեպ լրացման կարգով նշենք, որ ծխախոտը ստեղծել են Ամերիկայի ընդկացիները, ստեղծվել է այսինքն Ամերիկա աշխարհամասում։ Չինաստանի բնակչության թիվն էլ 1-2 միլիարդ է։ Այդ իսկ պատճառով մտածում ենք, որ Չինաստանն է այդ պետությունը։ Պատասխանը միանշանակ ճիշտ է։ Հաշիվը 2-1, Զորիկը խմբին բերում է ևս 1 միավոր։ Այդ պետությունը Չինաստանն է, այստեղ ավելի շատ ծխախոտ է արտադրվում, քան որևէ այլ երկրում։ Մենք շարունակում ենք խաղը և լսում ենք ապագա բժիշկներին։ Խորհուրդ կտանք, որ ոչ մեկ չծխի, քանի որ որպես բժիշկ գիտենք ինչպիսի հիվանդություններ են առաջացնում։ Գիտենք, որ ծխախոտն առաջացնում է քաղցկեղ, շնչառական օրգանների համակարգի հիվանդություններ, սրտանոթային հիվանդություններ, իմպոտենցիա։ Նշեմ, որ ծխելը պատճառ հանդիսանում յուրաքանչյուր 10-րդ մարդու մահվան համար, աշխարհում անում են ծխախոտի հետևանքով 300 միլիոն մարդ։ Ծխողները ոչ միայն վնասն արցնում իրենց, նաև վնասն արցնում իրենց շրջապատին, իրենց երեխաներին, եթե անգամ նրանք երեխա չունեն, ապա ապակայում այդ ծխախոտը իրենց ՏՆԹ-ի հետ որոշակի մուտացիաներ է առաջացնում և որը կարող է վատանդադառնալ երեխաների վրա։ Հանրահայտ գիտնական գյոթեն ասել է, որ ծխելը հիմարացնում է մարդում և այն անհամատեղ ելի է արվեստի հետ, նույն ինքը գյոթեն ծխել է, ծխախոտը փակում է ուղեղ գնացող արյունատար անոթները նեղացնում է և ուղեղ մատակարարող արյունը քչանում է, այդ իսկ պատճառով մարդիկ մարդկանց հիշողությունը թուլանում է և հիմարանում են մարդիկ։ Շատ ողջունել է, որ այսօր տղաները շատ ակտիվ են։ Որոշ տվյալներով այն մարդիկ, ովքեր ծխում են երիտասարդ հասակից, իրենց կյանքի տևողությունը կարճացում են 10-ից 14 տարով։ Այնպես որ, եթե ուզում եք ապրել երկար, այնպես պետք չէ ծխել։ Մենք շարունակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ հարցի համարը։ Հարց համար… Հարց համար առաջին։ Ուշադրություն, հնչում է հարցը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին անգլիացի օդաչուները մի տարօրինակ հայտ ներկայացրին պարլամենտին, որ իրենց ևս թույլ տրվի դա, որով իրենք կհավասարվեն նավաստիներին։ Օդաչուներն իրենց դիմումը հիմնավորում էին այն փաստով, որ իրենք պակաս հերոսություն չեն դրսևորում, որքան նավաստիները։ Այսինքն, դա համարվում էր ուժեղների և ազնվազարմիկների ատրիբուտ, ինչի մասին է խոսքը։ Պատրաստենք, հարցին պատասխանի Տարուն Դավեյանը։ Եվս մեկ անգամ ընչեցնեմ հարցը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին անգլիացի օդաչուները մի տարօրինակ հայտ ներկայացրին պարլամենտին, որ իրենց ևս թույլ տրվի դա, որով իրենք կհավասարվեն նավաստիներին։ Օդաչուներն իրենց դիմումը հիմնավորում էին այն փաստով, որ իրենք պակաս հերոսություն չեն դրսևորում, որքան նավաստիները։ Այսինքն, դա համարվում էր ուժեղների և ազնվազարմների ատրիբուտ, ինչի մասին է խոսքը։ Հավանաբար դա ծխախոտներ, քանի որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ միլիոն ծխախոտ արտադրող ընկերությունները միլիոնավոր ծխախոտներ էին ուղարկում ռազմաճակատ անվճար։ Զինվորները այնքան էին կարևորություն տալիս ծխախոտին, որ ծխախոտը դարձավ նրանց սննդակարգի մի բաժինը։ Ինչ հայտ են ներկայացրել, ինչ են պահանջում։ Նրանք նույնպես կարողանան ծխել աշխատանքի ժամանակ։ Թույլ տրվի դա։ Թույլ տրվից նրանց ծխել օդում աշխատանքի ժամանակ։ Ձեր վերջնական պատասխանը ծխել։ Պատասխանը ընդունված է, իսկ այժմ հնչում է
ճիշտ պատասխանը։ Խոսքը ծխամորճի մասին էր, հաշիվը 2-2 է, մենք շարունակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ հարցի համարը։ Հարց համար 12։ Ուշադրություն, հնչում է հարցը։ Հնդկացիների մոտ ծխախոտը համարվում էր բուժամիջոց։ Դրատերևները դնում էին վերքերի վրա, իսկ ինչի համար էին օգտագործում ծամելու թութունը։ Ժամանակ… Ատոմների մաքրման։ Ունենք պատասխան։ Դուք պատրաստ եք։ Այո։ Շատ լավ։ Հարցին պատասխանի Սարգիս Դավթյանը։ Սարգիս, հնդկացիների մոտ ծխախոտը համարվում էր բուժամիջոց, դրատերևները դնում էին վերքերի վրա, իսկ ինչի համար էին օգտագործում ծամելու թութունը։ Մեր կարծիքով թութունը ծամելու համար օգտագործում էին նրա համար, որպեսզի վերացնեն բերանի տհաճոտը, ինչպես նաև ատամնացավերի և ատամների համար։ Այսինքն թութունը ծամում էին և թութունը ազատում էր բերանի տհաճոտից և ատամնացավերից։ Պատասխանը ընդունված է, մինչ ես կնչեսնեմ ճիշտ պատասխանը, մենք այս պահին դադարենք տալիս և վայելում ենք Ռոման Նամալյանի դաշնամուրային կատարումներից մեկը, Ռոմանը միջազգային մրցույթների դափնեկիր է, Ռոման Նամալյան։ Շնորհակալություն ենք հայտնում Ռոմանին այս գեղեցիկ կատարման համար, իսկ ես մեր գիտակներին և հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ մի ծխիր ինտելեկտուալ հեռուստախաղն է գեղամա եթերում, քիչ առաջ լսեցինք Սարգիսի պատասխանը, որը վերաբերում էր հետևյալ հարցին, ընդկացիների մոտ ծխախոտը համարվում էր բուժամիջոց, դրատերևները դնում էին վերքերի վրա, իսկ ինչի համար էին օգտագործում ծամելու թութունը, Սարգիսը ասաց, որ այն ազատում էր
հատամնացավը, հա, և նաև բերանի տհա չոտներ վերացնում, մենք ընդունեցինք Սարգսի պատասխանը, և արդյունքում հաշիվը 2-2 էր, այս հարցից հետո հաշիվը տարնում է 3-2, գիտակներն են, պատասխանը ճիշտ է, մենք շարունակում ենք խաղը և լսում ենք աղջիկներին, ինչպիսին է աղջիկների վերաբերմունքը, երբ տեսնում են իրենց ասակակից դպրոցի ասակ տղաները ծխում են։ Դե դուր չի գալիս, երբ դպրոցի մոտ ծխում են մեր ասակակից տղաները։ Իսկ ձեզ լսում են, երբ դուք ասում եք մի ծխեք, ծխելը վտանգավոր է, վնասակար է։ Ոչ, դե իրենց խորհուրդ չենք տվել հետևը։ Մենք շարունակում ենք խաղը, 3-2 է, առաջատարը դարձյալ գիտակներն են, մենք ընտրում ենք հաջորդ հարցի համար հարց, համար 2 ուշադրություն հնչում է հարցը։ 1959 թվականին ամերիկյան գիտական ամսագրերից մեկում մի վարկած արտահայտվեց, համաձայն որի հնարավոր է աճեցնել լոլիկի նմանվող մի բույս, որը կպարունակվի նիկոտին։ Այս բույսը որքան էլ տարօրինակ հնչի, աճեցրին նախ մուլտ սերիալում, իսկ ավելի ուշ նույն մուլտ սերիալի մոլի երկրպագուներից մեկը իրականում աճեցրեց այդ բույսը։ Փորձարկումներից պարզ դարձավ, որ այդ բույսի տերևներն իրոք նիկոտին են պարունակում։ Իսկ այժմ ուշադրություն հարցը. Որ մուլտ սերիալի հերոսն աճեցրեց այդ բույսը և ով իրականում կյանքի կոչեց ամերիկյան ամսագրում տեղ գտած վարկածը, ինչ անվանում ստացավ այդ բույսը։ Ժամանակ։ Լոլիկի նման բույս։ Ժամանակը սպարվեց, հարգելի գիտակներ։ Մեր կարծիքով այդ բույսը պղպեղն է, բայց թե որ մուլտն է, մենք չունենք պատասխան։ Բույսը աճեցվել է Սիմփսոններ մուլտ սերիալում, ծանոթ է մուլտ ֆիլմը։ Անունը մի է։ Մուլտ սերիալի հերոսներից մեկը Հոմերն էր և այն անվանում է Տոմակ։ Իրական Տոմակ աճեցնում է այդ մուլտ սերիալի երկրպագու ֆերմեր Ռոբ Բուարը 2003 թվականին։ Պատասխանը այսպիսին էր, հաշիվը 3-3 է, մենք շարունակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ հարցի համարը։ Հարց համար 5։ Ուշադրություն հնչում է հարցը։ Ծխախոտային տեսակի ինչ արտադրանք են շվեդները գերադասում ծխախոտից։ Ինչ է իրենից ներկայացնում այդ արտադրանքը և ինչ է կոչվում։ Ժամանակ։ Ժամանակը սպարվեց, հարգելի գիտակներ, ծխախոտային տեսակի ինչ արտադրանք են շվեդները գերադասում ծխախոտից, ինչ է իրենից ներկայացնում այդ արտադրանքը և ինչ է կոչվում։ Մեր պատասխանը սիգարն է։
պատասխանը ընդունված է, իսկ այժմ ուշադրություն հնչում է ճիշտ պատասխանը։ Այն իրենից ներկայացնում է մանրացված և թրջված թութուն, որ օգտագործելիս տնում են վերին շրթունքի և լնդերի արանքում։ Հաշիվը դառնում է 4-3, ունենում ենք հաջորդ համարի հարցը։ Հարց համար 9-ը։ Ուշադրություն հնչում է հարցը։ Ծխախոտի մասին առաջին վավերագիր հիշատակությունը վերաբերում է մեր թվարկությունից առաջ 7-ից 8-րդ դարերին։ Ինչ տեսքով էր այդ հիշատակությունը և ինչ էր ներկայացնում այն։ Ժամանակ։ Ինչ մասին հիշում էր 6000 տարի առաջ, հետո 5000 առաջ Մայանին են ներկայացնում։ Ես պատասխանեմ։ Ինչ ես ասեմ, թող ճանաչեմ, կարծես լավ ենք ասում։ Չէ, հարցը պետք է գրենք, հարցը կոնֆը չեմ հնցել ասում։ Ինչ տեսք ունի, հա։ Այդ հիշատակությունը գրված էր պապիրուսի թղթի վրա, եգիպտացիները պապիրուսի վրա չէին գրում։ Հայտի մոտ դարձ ճիրատա 450-ը։ Եգիպտացիները հասարակ պապիրուսի թղթի վրա էին գրում ու մայաները էլի համարում էին որպես դեղամիջոց։ Մայաներն են էլի առաջին անգամ օգտագործել։ Որքան թվանոցն է։ Ես կոտոսում եմ։ Պատասխանի, կասես առաջին անգամ 6000 տարի առաջ թղթի մասին դեպքները, իսկ 5000 տարի առաջ մայաներն են ներկայացրել բանը։ Ծխախոտի պապիրուսի թղթի վրա, ինչպես գիտենք, գիտակցին է պապիրուսը նստած։ Ժամանակը սպառվեց, հարգելի գիտակներ։ Հարցին պատասխանեմ ես, Վիրաբ Զիրոյանն եմ։ Ծխախոտի մասին առաջին վավերագիր հիշատակությունը վերաբերում է մեր թվարկությունից առաջ 7-ից 8-րդ դարերին։ Ինչ տեսքով էր այդ հիշատակությունը և ինչ էր ներկայացնում այն։ Լինում էին դեպքեր, երբ քարերի վրա սեպագիր արձանագրություններով թողնում էին նկարելով ինչ-որ թուղթ, որի վրա տարբեր բաներ էին գրվում, կարծում են, որ այդ թղթերը պապիրուսի թղթերն են եղել։ Ներկայացվում էր մի հնդկացի, որը նստած էր և ծխամորճը ձեռքին ծխում էր։ Իսկ այժմ ուշադրություն հնչում է ճիշտ պատասխանը։ Դա կավե անոթ էր, որի վրա պատկերված էր մայացեղի ծխող ներկայացուցիչը։ Պատասխանը դարձյալ սխալ է, հաշիվը 5-3 է, մենք շարնակում ենք խաղը և ընտրում ենք հաջորդ հարցի համարը։ Հարց համար 11։ Ուշադրություն հնչում է հարցը։ Ընդհանրապես լսել եք պասիվ ծխող արտահայտությունը և ովքեր են համարվում պասիվ ծխողներ, միջև հարցը կնչեցնեմ, գիտեք։ Երբ ծնողները ծխում են, երեխաները համարվում են պասիվ ծխողներ, քանի որ նրանք շնչում են այն ծուխը, որը դուրս է գալիս ծխախոտի, այսինքն ծխախոտի կողնային ծուխը ծխում են, այդ մարդիկ համարվում են պասիվ ծխողներ այն միջավայրում, որտեղ միշտ, գրեթե միշտ ծխախոտային ծուխ կա և այդ մարդիկ, ովքեր այդ միջավայրում են, պասիվ ծխողներ են։ Իսկ այժմ ես ընթերցում եմ հարցը։ Բուդդականության մեջ կա մի հետաքրքիր միտք պասիվ ծխելու վնասակարության վերաբերյալ։ Եթե նա ծխում է այնպես, որ ուրիշները շնչում են այդ ծուխը, ապա այդ գործողությունը հավասարազոր է։ Շարունակեք միտքը, ինչի է հավասարազոր այդ գործողությունը։ Ժամանակ։ Հավասարասորը տեկարանք։ Միատ վիրաբին լսեք։ Ես ընչում է զտված ծուխը, ֆիլտերի միջոցով։ Հան, գինա, շետված ծուխը։ Նարի, շետված ծուխը։ Իսկ կողը գտուվ ոտը կան մարը։ Շետված ծուխը։ Լավ, գինա։ Լավ, ես կան։ Եդի չէ, ֆիլտերի մասին չէ։ Ժամանակը սպառվեց, հարգելի գիտակներ, եվս մեկ անգամ ես հնչեցնում եմ հարցը։
Բուդականության մեջ կամ հետաքրքիր միտք պասիվ ծխելու վնասակարության վերաբերյալ։ Եթե նա ծխում է այնպես, որ ուրիշները շնչում են այդ ծուխը, ապա այդ գործողությունը հավասարազոր է։ Պետք է շարունակել միտքը և ասել, ինչի է հավասարազոր այդ գործողությունով է պատասխանելու։ Ծխողը, երբ շնչում և արտաշնչում է այդ ծուխը, նա ավելի շատ վնաս է հասցնում նաև շրջապատին, քանի որ այդ իր շնչած և արտաշնչած կողմնային ծխում նիկոտինի քանակը շուրջ 2 անգամ ավելի շատ է, 51 անգամ ավելի շատ է դիմեթիլամին ամիլի քանակը, այսինքն այդ արտաշնչվող նյութերն ավելի վտանգավոր են կողքի մարդկանց համար, քան հենց իրենց համար։ Ծխախոտային ծուխի այդ երկու հիմնական տեսակներ են տարբերում, հիմնային ծուխը և կողքային ծուխը։ Ծխողը հիմնային ծուխն է ներքաշում և ներքաշում, որը ավելի ֆիլտրված է, ավելի մաքուր է, քան կողքային ծուխը, ինչպես նշեց Սարգիսը, 2 անգամ ավելի շատ նիկոտին է պարունակում և 51 անգամ ավելի շատ դիմեթիլ նիտրոզամին, 6 անգամ ավելի շատ տոլուոլ, 3 անգամ բենզապիրեն և շուրջ 31 անգամ ավելի 4 ամինոբիֆենիլ, որը քաղցկեղը առաջացնում թոքերում, այսպիսով ավելի վտանգավոր վիճակի մեջ են գտնվում պասիվ ծխողները, քան սովորական ծխողները, չնայած երկուսն էլ ավելի վատ են էլի։ Այդ ծխախոտի ծխի մեջ նաև պարունակում է ջրատնի ցիանիդ կոչվող նյութը, որը օգտագործվում են երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ գերմանացիները մասսայական այդ մարդկանց սպանելու համար։ Շնորհակալություն լրացումների համար։ Իսկ այժմ ընչում է ճիշտ պատասխանը։ Եթե նա ծխում է այնպես, որ ուրիշները շնչում են այդ ծուխը, ապա այդ գործողությունը հավասարազոր է 6 միլիոն կենդանի էակների մարմիններից սիրտը պոկելուն։ Ահա այսպիսին էր բուդականության մեջ ընդունված այդ տեսակետը։ Ցավոք մեր գիտակները չկարողացան տալ ճիշտ պատասխան, այսպիսով ավարտում է խաղը, խաղի հաշիվն է 6-3, այնուամենայնիվ կարևորը ձեր մասնակցությունն էր, ձեր մասնակցությամբ դուք ևս մեկ անգամ ոչ եք ասում ծխելուն, իսկ այս պահին թույլ տվեք մի ծխիր ինտելեկտուալների ակումբի կողմից ձեզ հանձնել այն կավե աղամանները, որի մասին նաև հարց եղավ, իսկ սա որպես պտղաբերության խորհրդանի շանձնում ենք ձեզ և յուրաքանչյուր անգամ այն տեսնելիս և տղաները զարդ կմնան ծխախոտից, իսկ աղջիկները կորդորեն, որպեսի իրենց շրջապատում նաև չծխեն։ Ձեզ նաև նվիրում ենք Գեղարեք բարբերականի առաջին համարը, որտեղ նաև տեղեկություններ կանդիպեք ձեր հարազատ մարտունի քաղաքի մասին, Գեղարքունիքի մարզի 5 տարածաշրջանների պատմությունը կա և այլ հետաքրքիր տեղեկություններ։ Մի ծխիր ինտելեկտուալ խաղ մրցույթին մասնակցելու համար մենք ձեզ հանձնում ենք այս հավաստագիրը և հուսով ենք նման հավաստագրերը ձեր գիտելիքների միջոցով կշատանան և այն միջավայրը, որտեղ, որ դուք ստեղծագործում եք, հավաքում եք և աշխատում եք, ձերծ կմնամ ծխախոտից, կլինի մաքուր միջավայր և շատերը նաև ձեզանից օրինակ կվերցնեն որպես օրինակելի երիտասարդների, մենք շնորհավորում ենք և հանձնում ենք հավաքին։ Իսկ մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, որ Եղամայ եթերում մեկ ամիս Գեղարեք կրթամշակութային հասարակական կազմակերպությունը, Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, Քյավառ հեռուստաընկերությունը, Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից տրամադրված դրամաշնորի շրջանակներում իրականացրեց հակածխախոտային ինտելեկտուալ հեռուստախաղ։ Իսկ որպես վերջաբան մենք ձեզ ենք ներկայացնում մեկ գեղեցիկ կատարում մեր գիտակներին և բոլոր նրանց, ովքեր այս պայն թողնում են ծխելը, միանում են երազների մոլորակ հեռուստանախագծի փոքրիկ երգիչները և իրենց գեղեցիկ կատարումով եզրափակում ենք մեր հակածխախոտային քարոզարշավը։ Ձեզ հետ Գրիգոր Դաշտյանն է, կհանդիպենք։ Come together.
was one. There are people die. It's time to lend a hand to life. The credit is over. So let's start giving. There's a choice we're making. We're saving our own lives. It's so we make a brighter day, just you and me. Send them your heart, so they'll know that someone cares, and their lives will be stronger and free. As God has shown us, by turning stone to bread, so we all must lend a helping hand. We are the world, we are the children, we are the ones who make a better day, so let's start giving. Choice of making, we're saving our own lives. It's true, make a better day, just you.